Պուճուրներ։ Հետո արդեն դուք եք վազվզում, ներս անցեք տեսնեմ էլ։ Հա, հա, գնացել էիք որձուկի մոտ։ Ահա, ոնց որ չորսով եք, ապրեք դուք։ Տես, տես։ Ահա։ Հենց դուրս եկան Ավրորան որձուկը, հասկացան, որ պիտի ներս անցնեն։ Ապրեք դուք, սովորացրել եք, հա։ Կերեք, սիրելիներս։ Կերեք։ Դուրս եք եկել։ Էլի ո՞ւր էիր, քեզ տարել էին, հա։ Հետո փոշմանեցին, բերեցին, լավ ա։ Մնա այստեղ, գոնե նորմալ տեղեր գտնենք ձեզ։ Իսկ ես այսօր այս սա եմ բերել ու որպեսզի կարողանամ տակից այս աղբերը հանեմ։ Մի քիչ մաքրեմ խեղճերի տակը, ջրերն էլ փոխեմ։ Դու կեր, մուլտիկ գործ չունես։ Այ այսպես մաքրում եմ, ազատում տարածք։ Այստեղ ավելի ապահով ա։ Բարկանում եք, հետ են անցնում ձագերը, սրտիկս։ Սա էլ դու կեր։ Սրտիկներ, որձուկ, երեկ քեզ չտեսա։ Ոտքդ ի՞նչ ա եղել, բարձր ես պահում։ Հələ արի, արի տեսնեմ։ Բա մի օր չկայիր։ Բա։ Էս ոտքդ դիր տեսնեմ, կարում ես դնես։ Մի օր տարել էին, չէ՞։ Պետք ա վիրավոր բերեին, բա իհարկե։ Հələ դիր, դիր տեսնեմ, տեսնեմ հələ։ Ցավացրել ա, երևի ցավացրել ես, հա։ Հա, մուլտիկ, ցավացրել ա։ Լավ։ Սա սանրեմ, պոպոշացնեմ սիրունիկիս, դառնաս էլի մումուչ տղա։ Տեսնենք քեզ համար ինչ լավ տեղ ենք գտնում։ Հələ քայլի տեսնեմ, քայլի։ Քայլի տեսնեմ, տոտիկը ինչ ա եղել։ Դնում ես գետին։ Երևա պահում։ Ոչ, այս պուճուրիկին ինչ ա եղել։ Ահա, մի օրվա բացակայություն է։ Նրան դնում ա, լավ ա, ուրեմն ցավացրել ա ընդամենը։ Կերերն ու ջուրը դրել եմ։ Մնացածը կմաքրեմ, պետք ա քերել էս ամենը, մի փոքր չորանա, որ էս հատվածը քերեմ, կեղտոտ բաները դուրս եմ հանել, թացերը, որովհետև երեկոյան հորդառատ անձրև ու կայծակ էր, իրենք այս ամբողջ թփերի տակ պատսպարվում են և իրականում ավելի չոր են մնում։ Էս դիմացն ա միայն այդպես։ Իսկ հետո այդ մոշերի տակով դուրս են գալիս, դիմացի հատվածը այս արևին, խոտերի մեջ այսպես նստում են։ Սիրուններս, որդեգրեք խելոքներին, մեղք են։ Թեկուզ ոտքը ցավալով, բայց մեր որձուկը վերադարձել ա տարածք։ Բերել են։ Նստած ճաղերից այն կողմ են հերթապահում, որ փոքրիկները չառաջանան։ Հենց տեսնում են, որ առաջանում են, դուրս են գալիս ու հաչալով հետ ուղարկում։ Հա, Բիմ, արի, արի, Բիմ։ Արի, արի, քան որձուկը քեզ հեռվից չի տեսել, որ դու ես։ Արի։ Կեր գնա, քանի որձուկը չի եկել։ Ես անջան չէի տեսել, որ հետևիցս գալիս ես, որ դուրս եմ գալիս, այդ հատվածից ուզում եմ արագ անցնեմ։ Արի, արի սան։ Հասկացա, հասկացա, եկեք։ Եկեք, եկեք, զգույշ, մեքենայի տակ չընկնեք։ Սիրուններս, զգույշ եղեք, խնդրում եմ, լավ։ Ո՞ւր ա բա սպիտակն ու վախկոտիկն ո՞ւր են։ Հենց դուք որձերով մի տեղ եք նստում, հա, էգերով մի տեղ, լավ, եկեք իջնենք, իրենք էլ երևի կգան։ Հենա, սպիտակ, արի, հերիք ա, թաքնվես։ Վախկոտին էլ վերցրու, արի, հենա, նա էլ այնտեղ ա։ Եկեք, եկեք։ Եկեք, սիրուններս։ Նապո։ Էս Նապոն եկել ա, լավ, եկեք ձեզ կերերը լցնեմ, Նապոյին վերցնեմ, գնամ։ Նապո, դու էլի չարություն ես անում։ Էն մյուսն էլ էն կողմից ա գալի, լավ, ձեր կերերը լցնեմ, թողնեմ գնամ, էս Նապոն չարություն անում, կեր սևուկս։ Առավոտյան տեսա խեղճ որ ձագուկին, արջուկ ուրախացա, բայց որ չտեսա, խեղել են խեղճին ոտքը։ Հույս ունենամ, բարդ բան չի լինի, կվերականգնվի։ Տեսնես այդ մարդիկ երբ են պատասխան տալու։ Կեր։ Արի կեր։ Ես գիտեմ, որ դու այդպես թաքուն-թաքուն ես գալի, վայ վախկոտ։ Մի հատ էլ էստեղ կա, հեստեղ էլ կգաք կուտեք մի խոսքով։ Նապո գնացինք, վերջ։ Նապո, մեկը չլինի ասել, ինչ ես նվում։ Հը՞։ Հա, նատերով ավչարկանը կապել են։ Գնացինք, արի, մի նվա։ Արի տեսնեմ, արի, արի, արի։ Նապո, հանգիստ, բան չանես, արի սիրունս, ոնց ես։ Սա կաղացող մամայի առաջի սերնդի ձագերից է, որը ոտքը նույնպես տարա կլինիկա, վիրահատվեց և հիմա կերտա։ Արդեն վազում է, մեկ ամիս մնաց կլինիկայում, հիմա սիրունս։ Պատվաստվեց նաև, նա պատվաստված է նաև։ Օ, թող ինքը ուտի, դու արի, Նապո։ Նապո, իրան թող արի, վայ, Նապո, Նապո։ Արի, Նապո, ավազներին հանգիստ թող, լավ արեցիր, որ թողեցիր նրան։ Այ, այսպես բոլոր շները, որոնց ես տարել եմ կլինիկա, ինձ ճանաչում են ու հենց տեսնում վազում են։ Օ, ինձ պակաս չառնել, ոչ ես մի հատ իջի ասեցի։ Վերջացրու։ Ու անիմաստ չհաչած։ Սկսվեց, թող մնա, հերիք ա։ Այդպես անիմաստ հաչում ենք, դրա համար էլ դառնում ա պատմություն։ Էն խեղճ սովածն է։ Ասի ձենը չլսեմ։ Խելոք կեր։ Հեսա, լցրած ա, վերջ, հանգիստ կեր։ Հասկին ա, մյուսն ա, ուզում են գան։ Հեսա, ես լցնեմ գնամ, ով կուշտ ա կհեռանա, սովածները կգան կուտեն, որոնք հերթի մեջ սպասում են։ Ահա, էս։ Առ, առ, մամաշ։ Հանգիստ հələ։ Դու հանգիստ արի, էս կողմ թող մամաշի ձագերի հետ ուտի։ Խելոք։ Խելոք, հիմա պուճուրներ։ Ես ասում եմ, ձեն չեմ լսում, դու շարունակում ես, ասի խելոք։ Ահա։ Էլ մեծ։ Ահա, դուք էլ այնտեղ կերեք։ Ես երկար չմնամ այստեղ, այլապես կհավաքվեն մարդիկ։ Նապոն այն շունն ա, որը չի նեղացնում ձագերին ու մորը, քանի որ մի տարածքից են։ Կաղացող մաման ա, երկու փոքր ձագերը, մեծ ձագը, մնացածը և էս շուխուրչին։ Կեր, կեր, Սևո։ Հերթական, կեր, խաղի ժամանակ չի, որին բերել եմ կլինիկայից։ Ինձ տեսնում վազում են։ Կեր, այստեղ թաքուն ա, կեր, ես վազեմ, իմ հետևից չգաս, էլ մի խաղիկներ մի արա, կեր ու արագ գնա։